Այժմ մենք գտնվում ենք Լոռվա բերդում։ Լոռվա բերդը աշխարհում միակ բերդն է, որի լայնությունը հասնում է 20 մետրի եւ որոշ վարկածներով Փարիզը սկզբում ունեցել է մի քանի մետր երկարությամբ եւ ամեն մի նոր արկա ավելացրել է եւս մի քանի մետր, այդպես էլ առաջացել է 20 մետրանոց լայնությամբ այս Փարիզը։ Լոռի կամ Լոռե բերդը գտնվում է Ստեփանավանից մոտ 5 կիլոմետր հյուսիսարևելք, Զորագետի ձախափին։ Հիմնադրվել է Դավիթ Անհողինի կողմից, թվագրվում է մոտավորապես 1005-1020 թվականներին։ Լոռի բերդը ընդգրկում է 35 հա տարածություն, փռված է ընդարձակ, հրվանդանանման, ծովի մակարդակից 1490 մետր բարձրության ունեցող սարահարթի վրա։